Ես նորից սկսում եմ, որ ժամանակները շատ չար են, և մենք պետք է կարողանանք հասկանալ, թե ինչ են ճանապարհում մեր կրոնի սրբությունը, և ահա, պաշտպանենք այդ սրբությունը մեր կյանքով. Ահա մեր մարտիրոսները ովքեր էին, մարդիկ, որոնք գիտեին Քրիստոս անձին, նվիրյալ էին, և ահա նրանց կանգնեցնում էին ինչ-որ մի արձանի առաջ, և ասում, մի հատիկ խունկ միայն գցիր, և ես քեզ պաշտոն կտամ։ Եվ նրանք գերադասում էին մեռնել, դուք հասկանում եք, մենք ինչի առաջ ենք։ Հիմա ոչ միայն մի հատիկ խունկ, այլ արդեն Սուրբ Խորանը փորձում են վիրաբերել, շատ տեղում դարվում է սալամային, ոչինչ չի մնում այլևս, այն ինչ որ գալիս էր սրբությունից առաքելական, և այն ինչ որ ընդունելի է Աստծուն, որովհետև մեր աղոթքները ընդունելի չեն, եթե մենք չենք գնում մեր սրբերի ուսուցումով, եկեղեցու ուսուցումով, Քրիստոսով, որը նույնն էր երեկ, այսօր և վաղը։ Այսօր ես ուզում եմ նորից կրկնել, որ ազգային էթնիկ այս սովորույթները դավադրաբար կցել են մեր բոլոր սուրբ եկեղեցու տոների հետ, սրբարության և սրբամփարծման, դա ինչ ամեն դրա համար ենք ծնվել հասկանալու այս միստիկ խորհուրդները Քրիստոսի քավության և ահա խաչելության և ահա նրա կողմից մեզ ազատագրման այս քավության խորհուրդը և համբարձմանը, և ահա նա նստեց Աստծո աջին, որ նշանակում է հավասար էր Աստծո, հայր Աստծուն, այստեղից սկսվեց ամեն ինչը, և ահա սրբարությունը կցված է բիբական երևույթներով, սկսած Սենց Երուսաղեմով, երբ որ իբր թե հարության գիշերը, իբր թե ահա մոմերը վառվում են իրենց, և դա Աստծո Աստծո կողմից հրաշք է։ Գիտեք ինչ, ամեն մի սատանիստ, անգամ միջին կարգի սատանիստները լինում են սկզբնական նոր սկսող սկսնակներ, միջին և արդեն դևերի հետ այնպես ինտերակցիոնը մեջ մտած, այնպես փոխհարաբերության մեջ մտած, որ նրանք արդեն կարողանում են սավառնել անգամ, դրանց համար ինչ է կրակ ավելացնելը, ստեղծելը, մոմեր իրար իրան վառելը, սա սատանայական բան է, այն ինչ որ չունի գիտակցություն, բանականություն, բանականության խորություն, և որը տալիս է մեզ հավատքի խորություն, նման երուտները բոլոր սատանայից են, որի մասին Աստված ասեց, Տերը ասեց, ահա այս կեղծ ազգը փնտրում է հրաշքներ, մենք հրաշքներով չէ, ես իմ դարձի սկզբում շատ հրաշքներ տեսա, բայց հրաշքներով չէ, որ մենք մեր հավատքը հաստատում ենք այլ մեր գիտակցությամբ, և ահա Երուսաղեմում այս հարության օրվա կրակը սատանայական է, սուտ է, գալիս է այն սատանայից, և գիտեք ինչ, հիմա հրաններ ավելի շատ հոգևոր են, քան անգամ քրիստոնյաներ, և նրանք դա գիտեն, և նրանք անգամ հարցը դնում են, որ այս Երուսաղեմի տաճարները, գերիզմանոցը, տաճարների համալիր է, դա նույն տեղում, մտածում են դարձնել թանգարան, որովհետև բանը բանից անցել է, ահա հույների և հայերի միջև մշտապես ես կրտուկ, ահա հայկական այս քահանաների արշավը, մուտքը կատարվում է Օսմանական Թուրքիայի այս աստկյարներով, միջև հիմա դա կատարվում է, ես պարզապես ապշեցի, երբ որ Երուսաղեմում դա տեսա, և ահա ուրիշ այդ հեթանոսական անհեթեթ սնոտեղպաշտ ուրիշ տեսեր, ինչպես ուրբաթորը, երբ որ նշում ենք արդեն Քրիստոսի մահը, ահա ժողովրդը պետք է անցնի գերիզմանի տակով, լավ բախտի համար, թույնչի համար, խելագարություն, սնոտեղպաշտություն, և գիտեք ինչ, եթե դուք 1, 2, 3, իսկ արդեն շաբաթ օրը ամերիկյան բոլոր այս եկեղեցներում կատարում են սև մագիա, կապերի մագիա, ծիածանագույներով, որի ինքնին սատանայական վհուկային մագիա է,
կախարդությունը, որտեղից մտավ դա, ես ոչ ոք չգիտեմ, բոլորը անում են դա։ Մտնում ես եկեղեցի, բոլորը բողոքներ են։ Մի հատ տղամարդ չկա, մի հատ քահանա չկա, որ հասկանա այս խելավառությունը։ Եվ ահա, ինչ կարող եմ ես ասել, վերևում նստած, գուցե իրենք չեն ասում դա, բայց իրենք ղեկավարում են այս եպիսկոպոսները, այս կարգի սրբապղծությունները մեր եկեղեցում։ Իսկ ահա, ինչ լավ պատճառքը դա Անդրումանյանի ջանգյուլումը, համբարձման գիշերը, համբարձման ուրեմն Սուրբ տոնին կատարում են այս բախտագուշակությունը, եւ ահա քահանան ասում է, գիտեք ինչ, բայց չէ որ Հուդա Իսկարիոտացու տեղը, ահա ընտրեցին առաքյալ մաֆիասին, չգիտեին ում ընտրեն եւ վիճակ կծեցին։ Այս վիճակն էլ նույն է, դա հեթանոսական չէ։ Լսեք, եթե քահանան է ասում, դուք պատկերացրեք տգիտության եւ դիվահարության դրանց չափը, որովհետև այդ այն պահն էր, երբ Քրիստոս իր ամբողջ հրաշներով ամեն ինչով խաչվեց, հիմա այլ համբարձվեց, իրենք չգիտեին ինչ է կատարվում իրենց հետ, ինչ են անելու հետո, դեռ Սուրբ Հոգին չէր իջել, որ նրանք կազմակերպեին եւ հասկանային իրենց անելիքները, եւ հա նրանք կրկնեցին այն, ինչ որ հին ուխտի մեջ հրաների սովորույթն է, երկար աղոթքներ, ծոմապահություն, եւ փաստորեն խնդրեցին ասում, որ ցույց տա, ում են ընտրելու Հուդա Իսկարիոտացի տեղը, բայց դա չի նշանակում, որ ահա ամեն դեպքում դուք կարող եք վիճակ գցել բախտագուշակության, ինչպես դա Թումանյանի անուշում է, եւ տեսակարծունքը, ինչպես դա այդ հռոմեական զինվորներն էին, երբ որ բախտագուշակության վիճակահանություն էին գցում անկար ուրեմն պատմությանի վրա Քրիստոսին, եւ փաստորեն այդ կարգի ոչ բանական, բայց պաշտական այս կարգի ծեսերը հենց նշանակում է ոգեկոչում դևերի, եւ Սուրբ Օգոստինոսը խստի վարքելում է, որովհետեւ այնինչ եղավ, տարաձայնություններ, անհասկացողություններ, հին ուխտի նվիրում եղավ մինչև համբարձումը առաքյալների կողմից, մինչև Սուրբ Հոգու իջնելը, Սուրբ Հոգին երբ որ իջավ, արդեն ամեն ինչ ընկավ տեղը, մարդիկ այս 12 առաքյալները հասկացան իրենց անելիքները, ինչպես եւ տեսնում ենք, որ այսօր մեր քահանաները չունեն, դրանք քահանաները չեն անգամ զրկված են Սուրբ Հոգուց հասկանալու ամեն ինչի խորքը, եւ ամբողջ քրիստոնեությունը ոչ միայն այս առաքելական կոչվող եկեղեցում, այլև կաթոլիկ մոդեռն եկեղեցում կամաց-կամաց վերածվում փաստորեն դիվական ծեսերի, Աստված չի ընդունում այդ ծեսերը, արդյունքը համատարած դիվահարվածությունն է։ Անցյալը լսում է դիվահալած կաթոլիկ մի քանա եւ մնացի ապշած, թե ինչքան մարդիկ կան, որ տարապում են ունենալով իրենց դևերը իրենց մեջ, եւ նա պատմում էր առանձին դեպքեր, որ պարզապես սխսափելի է։ Իսկ գոնե սրանք բալանսը պահում են, կան սրբեր, որ օր գիշեր ծով են պահում, ամբողջ գիշերները առավոտ դրաղոթում են, եւ անպայման այդ չարի նժարը ավելի թեթև է, քան իրենց սուրբ աշխատանքները, դրամայլ երկիրը կենթանի է դեռ, չի ոչնչացված, բայց Հայաստանում դա չկա։ Հայաստանում բոլորը սնոտիապաշտներ են, բոլորը սիրում են բախտագուշակություններ եւ բարի բախտ, բոլորը աշխարհային մտածողությամբ են, եւ քրիստոնեությունն էլ անկալում են որպես այդպիսի մի մասնաճյուղ էթնոս հավատալիքները, որը կոչվում է ազգային եկեղեցին։ Սիրելիներս, դուք պետք է հասկանաք, եթե բախտագուշակը կամ վիճակահանությունը, ինչպես Անուշի դեպքում Թումանյանի պոեմի, ասում է, որ ահա քեզ պիտի սա հասնի կամ սա պիտի լինի, եւ դու հավատում ես, դու արդեն կատարեցիր քո դաշինքը փաստորեն Սատանայի հետ, դաշինք կազմեցիր Սատանայի հետ, եւ ահա եթե չես հավատում, եթե դու միայն օգտագործում ես քո խելքը, դա բոլորովին ուրիշ պատմություն է, Աստված քեզ հետ է այդ ժամանակ, եթե հնում պիտի Սուրբ Պետրոսը չեր կողմնորոշում, թե ում ընտրի Հուդայի տեղը, այսօր նույնը պապին ընտրության կամ եպիսկոպոսի ընտրության դեպքում օգտագործում են սինոդի
Եպիսկոպոսների որոշումները չկա հիմա այդպեսի բան, որ մարդիկ դիճակ գցեն, բախտագուշակություն անեն, եւ սա չի հասնում այս մարդկանց ուղեղին։ Ահա հիմա ես իմ ձայնը նորից բարձրացնում եմ այս սատանայական այս ամեն ինչի մեջ եւ նորից փորձում եմ հասկանալ ձեզ, հեռու մնացեք այսպիսի սնոտի ապաշտություններից, դուք դիվահարվելու եք, դուք լինելու եք զոհ դևերի, մի հավատացեք, որ ահա գերեզմանի տակով կանցնեք եւ շնորհ կստանաք ընդհակառակը։ Աստված բանականություն է, բանն է Աստված, բանականություն, ոչ թե սուտ սնոտի հավատալիքներ, նախապաշարմունքներ։ Եվ պաստորեն, ժամանակն է, որ դուք հասկանաք, որ այս էթնիկ սովորությունները ոչ մի կապ չունեն մեր եկեղեցիների հետ, մենք հեթանոսությունը մերժեցինք, մեր հավատքը սուրբ է, եւ ահա մաշտոցյան կանոնի մեջ դրանք չկան։ Տար մաշտոցի կանոնը մցրու այդպիսի քանայի աչքը, այդ քոռ աչքը։ Եվ գիտեք ինչ, ես համաձայն եմ ինկվիզիցիայի ժամանակ նմաններին, որոնք խառնում էին Սուրբ Կրոնը, այն ժամանակ էլ կային, չէ՞, սատանայապաշտներ։ Այդպիսի քանաներին, սատանայապաշտ ես, հեթանոսից գնա քո ակումբները, բայց եթե դու քահանա ես եւ սովորեցնում ես եւ տանում ես ժողովրդին, այս ուղությամբ նրանց էին, որ բառում էին խարուկի վրա, եւ այսօր այդ բախտը դուք չունեք, որովհետեւ այդ խարուկները ձեզ համար լինելու են հավերժական դժողքում, եւ ես շատ եմ ցավում բոլոր այն էֆորիայի մեջ գտնվող այդ հիմարներին, որոնք ուրանում են իրենց քրիստոնեական սրբությունը, հետևելով այսպիսի պիղծ քահանաների, նրանք ովքեր կհասկանան սրա էությունը եւ ծաղրելությունը, եւ այն, որ անելով այս էթնիկ սովորույթները սատանաների հետ, ինչպես թե ոգի կոչելով նրանց, դուք դրանով թքում եք Քրիստոսի վրա, դուք դրանով պահծում եք Սուրբ Եկեղեցին, եւ գիտեք ինչ, Տիրոջ հրեշտակների եւ մեր Սուրբ Հայրերի վրեժը ձեզ վրա է, դուք չեք խուսափելու դժողքից։